Իմորտնված Աստծո ժողովուրդ, միացեք ինձ, եթե դեռ քնած չեք, քնեք, ես մի քիչ ուշ եմ սկսում եմ օղի եթերը, նոր մի քիչ առաջ եմ եկել հոտել, Հուրյանոց, ծառայությունը վերջացրեցի, Փառք Աստծո շատ օրհնված ծառայություն անցկացրեցինք Ռումինիայում, հիմա ասեցի անեմ իմ օղի եթերը հայերենով, որտեղ ես այսօր խոսք է դրել, որ պետք է ունենանք հայերենով էլ ուղիղ եթեր, իմ օրհնված ժողովուրդ. Փառք Աստծո. Դե ամառը, հիմա կարելի ասել, որ ուշ են քնում. Հայաստանում էլ լավ շոգ է հիմա, եթե չեմ սխալվում. Դե չեմ ասում մնացածին, որ Եվրոպայում կամ Ամերիկայում են. Իմ օրհնված ժողովուրդ, միացեք ձեզ, Փառք Աստծո այսօր, ինչպես միշտ լավ օրհնված օղի եթեր ենք ունենալու. Շատ օրհնված օղի եթեր. Փառք մեր Իսուսին. Արդեն ինչ երկրորդ, երրորդ օրն եմ Ռումինիայում եմ, արդեն երրորդ օրն է, դες կարելի ասել. Փառք Աստծո, ես եկել էի այստեղ, շատ մեծ պատմություն եղավ. 3 տարի առաջ ես Ռումինիայում էի, այստեղ հույր էին ինձ հրավիրել, մենք մի ծառայության էինք, հետո եկանք այստեղ մի տուն, այդ նոր թիմ էր սկսել, նոր ծառայություն էին սկսել, այդ մարդիկ իրանց փոքր տան, իրանց տան մեջ փոքր մի սենյակում, ու գնալուց առաջ ինձ ցույց տվեցին մի անգար, մի մեծ պահեստ, ու ընդեղ աղոթեցինք, ասեցի, որ այս պահեստում դուք հավաքվելու եք, շատ հետաքրքիր էր, որ այդ պահեստը մի հատ շատ խայտառակ վիճակում էր, բայց ասեցի, այդ պահեստը Աստծո տուն առնելու, դուք կառուցելու եք, վերականգնելու եք, ու այն ձև եք վերականգնելու, որ դա չեն կարող ճանաչել առաջին ձևեր. Մի խոսքով, այդ աղոթքի ժամանակ տեսա հրեշտակներ էին իջնում այդ տեղը, որտեղ որ աղոթում ենք. Իմ համար դա մի հատ խորհրդանիշ էր, որ այդ տեղը լինելույա փառաբանության երկրպագության տեղ. Ու այո, այդ մարդկանց համար մի քիչ դժվար էր հավատալ, բայց դե հավատացին, Փառք Աստծո. Ու անցնում է 3 տարի հետո կապնովում են իմ հետ, ասում են, որ Մարգարե, դու չգաս, մենք ինագուրացիան չենք անի առանց քեզ, մի խոսքով. 2-3 անգամ օրերը փոխեցինք, որ ես կարողանամ գամ, որտեղ շատ եմ ճանապարհորդում Փառք Աստծո, ու հարմար չէր ինձ իրանց դատաներին, ու մի վերջո եկանք օբշե հայտարարի, ու ես եկա այստեղ, ու վկայությունը շատ մեծ էր, շատ լավ էր, շատ օրհնված էր, շատ ուրախացած են, շատ քաջալերված են, ես իմ բանում 3 դրել էի, ռուսերեն լեզվով միայն հոլովակը, բայց եթե որ չի հասկանում, դաժե մինչև անգամ եթե նայեք, կհասկանաք, պրոբլեմ չի, որ այդ անգարը վերածել են լավ տեղ, որ երկրպագում են Հիսուս Քրիստոսին, բայց մի բան ասեմ, որ այդ անգարը արդեն փոքր է երկրպագության համար, 400 տեղ ունի, բայց արդեն փոքր է, պատկերացնում եք, Փառք Հիսուսին, շատ եմ ուրախանում, որ մարդիկ քաջալերվում են Աստծո խոսքով, մարգարեական խոսքով, ամբողջ Փառքը տիրոջ են, դե ինչպես մի սկսենք աղոթքով. Հայր Աստված, շնորհակալություն այսօրվա համար, գողություն Տեր, որ տալիս ես այս հնարավորությունը Տեր, կանչում ենք քո Սուրբ Արյան ուժը մեր վրա, ներիր, մաքրիր, լցրում ես քեզանով Տեր, այն խոսքը, որ դու պատրաստել ես, թող այսօր խոսիր իմ միջոցով, խոսիր Տեր, օգտագործիր իմ շրթունքները քո Փառքի համար Տեր Հիսուս, քո Փառքի համար Տեր Հիսուս, կանչում եմ քո կրակը, քո լույսը, քո պահապանությունը այստեղ Տեր, քո ներկայությունը գերբնական Տեր, թող դիպչի ամեն մեկին, և ոչ մեկ այստեղից դատարկ չգնա, Տեր Հիսուս Քրիստոսյանով ստանա իր պատասխանը, ամեն. Այսօր խոսում էի մարգարեությունների մասին. Փառք Աստծո, дорогие мои, приветствую вас. У меня сейчас сегодня на армянском. Чуть ниже увидите, я уже сделал прямой эфир на русском. Можете посмотреть. Айсур, хосу мэй маркарэйчунэри, маркарэйчунэри уже, инч кэшируни мэргянком, да, шат гарэ бора бора этэв. Айо, мартик хаватумэн маркарэйчуна, мартик хаватумэн, бац, воч айткан хор, ոչ այնքան խոր, որ պետք է,
ու այսօր մի տեղ եմ ուզում կարդալ, նու ես կարդացել եմ այսօր ռուսերեն լեզվով, նու նաև այսօր մեր հայերի համար հայերեն լեզվով, Առաջին Տիմոթեոսի 1:18-ը. Որդյակ իմ Տիմոթեոս, այս պատվերը ավանդում եմ քեզ համաձայն սկզբից քեզ համար եղած մարգարեությունների, որպեսզի դրանցով մղես բարի պատերազմը, որպեսզի դրանցով մղես բարի պատերազմը, բարի պատերազմը մղես։ Ու մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը իր որդուն, հոգևոր որդուն, այո, հոգևոր որդուն Տիմոթեոսին, ոչ թե ֆիզիկական, այլ հոգևոր որդուն Տիմոթեոսին, ինքը նամակ է գրում, ասում է, որ այն մարգարեությունները, որ եղել են քո կյանքում, ըստ այդ մարգարեությունների համաձայն դու պետք է շարնակես քո բարի պատերազմը, դու պետք է մղես քո բարի պատերազմը։ Ու այստեղ շատ մեծ կարևորություն կա, որ ամեն մեկս հասկանանք այսօր իմ խոսքը լինելը այն մարդկանց համար, որ ծեծված են, որ ջարդված են, որ հոգնած են, որ հիասթափված են, որ լքված են կամ վիրավորված են, այսօր իմ պատգամ այդ մարդկանց համար լինելու, ու մի ուղիղ եթերը նրանց համար լինելու, որ կարիք ունեն այցելվեն տիրոջ հոգով, տիրոջ կրակով, որ կարիք ունեն այցելվեն, բժշկվեն Հիսուս Քրիստոսով։ Գիտեք, շատերի կյանքում կան մարգարեություններ, շատերի կյանքում չկան, բայց դա պրոբլեմ չի, ես դրա մասին եմ խոսում։ Մարդիկ կան, որ իրենց կյանքում շատ մարգարեություններ ա եղել, շատ, ու իրանք հիմա հուսահատված են, կոտրված են, հույսները կորցրել են ամբողջությամբ, բայց լավ լուր ունեմ, լավ լուր ունեմ, ըստ Աստծո խոսքի համաձայն մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը գրում ա իր որդուն Տիմոթեոսին, որ այն մարգարեությունները եղել են քո կյանքում, դու պետք է վերցնես, հիշես, սպառազինվես այդ մարգարություններով, որպեսի կարողանաս մղել քո բարի պատերազմը։ Այսօր չարը ամեն ինչ անում ա, ամեն ինչ անում ա, որ մարդուն հունից անի, որ մարդը չկարողանա քո իր ուշադրությունը դարձնի Աստծո խոսքի վրա։ Եթե դու քո ուշադրությունը չես կարողանում դարձնել Աստծո խոսքի վրա, դու չես կարող գնալ առաջ, ոչ, դու չես կարող գնալ առաջ։ Շատ կարևոր է, որ մենք այսօր հասկանանք, որ այն խոսքերը ասված են, ես հիմա խոսամ այն մարդկանց համար, ում կյանքում եղել է մարգարեություն, եթե այն մարդիկ իրանց կյանքում չի եղել մարգարեություն, հոգ մի տարեք, ես ձեր մասին էլ ունեմ խոսք, շատ լավ խոսք, ժողովուրդ ջան, այն մարդիկ, որ իրանց կյանքում ունեցել են մարգարեություն, ինչ-ինչ պատճառներով գողացվել, ինչ-ինչ պատճառներով կանգնեցվել, ինչ-ինչ պատճառներով դու մոռացել ես, թե թողել ես, ժամանակն ա, որ դու դրանք հետ վերցնես, հետ պահանջես։ Այո, ինչ-որ իրավիճակներ են եղել, որ այդ իրավիճակները խլել են քո ժամանակը, ու դու դրա համար ժամանակ չես ունեցել մտածել այն մարգարեությունները։ Չարն ամեն ինչ անում ա, որ գողանա մարդկանցից այն խոստումները, այն խոստումները, ինչ որ ասվել են նրա կյանքում, իսկ մարդը, եթե տարվում ա նյութական բաներով, ֆիզիկական կամ իրավիճակներից ելնելով սկսում ա շարժվել, ինքը իհարկե ժամանակ չի ունենա մտածել այն մարգարեությունները, որ ասվել են իրանց կյանքում։ Ինչու է Պողոս առաքյալը գրում այսօր, ասում է իմ որդիակ Տիմոթեոս, այն մարգարեությունները, որ ասվել են քո կյանք, ըստ նրանց համաձայն դու պետք է սպառազինվես ու մղես քո բարի պատերազմը, քո բարի պատերազմը, որովհետև ինքը հոգևոր հայր էր, ինքը ավելին էր դնում իր որդու մոտ, իր որդու Տիմոթեոսի մոտ, ու ինքը հասկանում էր, որ Տիմոթեոսը ի վիճակից ելնելով, իրավիճակից ելնելով, նայելով աջ ձախ, թե եկեղեցու հոգսերը, թե իրա հոգսերը մեծ տեղ են գրավել, ու ինքը ժամանակ չունի հիշել այն մարգարեությունների մասին։
ինքը ժամանակ չունի այն ինչ որ ասվել է իր կյանքում Աստծո խոսքը մարդկանց միջոցով հիշեք մարգարեները թե անոտներ ով ուզում ես լինեն Աստված կարող է օգտագործի կարող է օգտագործել լուբոյ քրիստոնյայի այն մարդը որ ընդունել է Հիսուս Քրիստոս ու ինքը Սուրբ Հոգու տաճարը ինքը կարող է Աստծո կողմից օգտագործվել այդ մարդը կարող է դա պարտադիր չէ որ ինքը մարգարե է թե մարգարե չի քանի դու Սուրբ Հոգու տաճար ես դու կարող ես Աստծո Հոգու կողմից օգտագործվել փոխանցել մարգարեական խոսք կամ էլ եթե դու Մարգարես էլ առավելին դու կարող ես փոխանցել Աստծո մարգարեություն ինչ որ մեկին մենք Աստծո ձեռքերում անոթ ենք մենք դա պետք է հասկանանք դրա համար Աստված այսօր խոսում է իր ժողովրդի միջոցով Աստված այսօր խոսում է իր մարդկանց միջոցով դա կլինի մարգարե դա կլինի ինչ որ անոթ ամենակարևորը որ նա Սուրբ Հոգու տաճար է Ես այսօր պարգևների մասին չեմ խոսում, այսօր խոսում մարգարեի մարգարեական խոսք փոխանցել։ Ու Պողոս Առաքյալը ինքը իր պարգն է համարում, որ իր հոգևոր որդուն զգուշացնի ասի. Իմ որդի Դեմոթեոս, այն մարգարեությունները, ես հիմա բառերը ճակերտները բացում, այն Աստծո խոսքը, այն ինչ որ Աստված ասել է իր մարգարեների միջոցով, իր անոտների միջոցով, դու պետք է հիշես այդ մարգարեությունը, դու պետք է հիշես այդ ասվածները, դու այդ ամեն ինչը պետք է հիշես, ու ըստ Աստծո խոսքի համաձայն, ըստ այս մարգարեությունների համաձայն, դու պետք է շարնակես քո բարի պատերազմը հիշեք ինչքան մարգարեություն է եղել ձեր կյանքում ես քիչ հետո կասեմ այն մարդիկ որ ընդհանրապես մարգարեություն չեն ստացել իրենց կյանքում ես նրանց մասին էլ ունեմ խոսք ինչքան մարգարեություններ է եղել ձեր կյանքում ինչքան մարգարեություններ է եղել ձեր կյանքում որ դուք ինչ-ինչ պատճառներով կորցրել եք մոռացել եք դա գիտեք իմ կյանքում եղել են մարգարեություններ ես պատմեցի այսօր որ ես առաջ անգամ որ եկա Եվրոպա գնացի Համբուրգ Համբուրգից եկա Ֆրանսիա Ստրասբուրգի մոտ կա մի քաղաք Կալմար անունով քաղաքը ես ընկա իմ ընկերներիս հետ այնտեղ հանդիպեցի իրանք միսիոնսկի հերաներ էին ու մենք նրանց հետ հույր գնացինք մի ֆրանսիացու տուն, տիպիկ ֆրանսիացի էր, ու այդ ֆրանսիացու տուն աղոթում էինք, շփվեցինք, աղոթեցինք, ու ինքը մարգարեացավ իմ կյանքում, ասաց, որ ես քեզ տեսնում եմ ձիու վրա հեծած, ու քո հետևից շատ մարդիկ են գալիս, դուք գնում եք, սլանում եք առաջ, մի խոսքով, ասես մարգարեություն ինձ ասեց, մոդարապես եմ ասում, ու մի ուշտեղ էլ գնացինք, դա սար էր այնտեղ նորից կար մեկը որ մարգարե էր նորից կար մեկը որ մարգարե էր ու ինքն է մարգարեացավ նմանապես մի բան ու շատ ուժեղ էր ու իրանք երկուսն էլ ասացին որ դու հետ կգաս Ֆրանսիա իմ համար գիտեք մի քիչ դժվար էր որովհետև իմ իրավիճակը այնքան էլ գալու չէր Ֆրանսիա դժվար էր то есть ֆինանսապես սոցիալապես ես այն վիճակին չէի ու ես չունեի որևէ մեկը, որ կարող էր ինձ ֆինանսավորել որպես միսիոներ ես գայ Ֆրանսիա, դա անանար էր։ Այդ պահի համար, իմ համար մի քիչ այդ մարգարեությունը, որ զինվորի պես դու գնում ես առաջ, քո հետևից, ու բանի պես գնում ես, դու առաջ ես գնում, քո հետևից գալիս են ուրիշներ, դա հավատ, դա հասկանում է, դա ընդունում է, բայց որ ասեցին դու պետք պետք գաս նորից Ֆրանսիա, գիտեք իմ համար մի քիչ դժվար էր այդ պահի համար որտեղ այդ պահը ես չունեի այդ իրավիճակը որ գայ բայց մարգարեությունը հենց դա է մարգարեությունը չի լինի քո
ռազմերին, տենց կանեն դեկես բարարուսերեն եմ ասում, դա չի լինի քո չապանիշներով, մարկարությունը միշտ ինքը մեծ ա լինելու, միշտ մեծ, այնպես որ անհնար ա քո կողմից դա իրականացնել, եթե դու կարող ես մի բան իրականացնել, դա մարկարություն չի, մարկարությունը ավելի բարձր դիրք ունի. Որ ինձ ասացին այդ բառերը, ես, այո, ես ուրախ եմ, բայց ես գիտեմ, որ դա միայն Աստված կարա անի, եթե ես հետ գամ նորից Ֆրանսիա, դա միայն Աստված, ու հիշում եմ, դա շաբաթ օր էր, ոնց որ, կիրակի չէ, շաբաթ օր էր, մենք գնացինք մի եկեղեցի, շաբաթ օրը ինչ-որ հույր էր եկել, մի հատ կանադացի կին էր, շատ հետաքրքիր կին էր, շատ հետաքրքիր, որովհետև իրա ոնց էր ինքը քարոզում, մի քիչ տարօրինակ էր, որտեղ ինքը իր հետ բերել էր սարդեր, գորտեր, խաղալիքից, ու այդ իլյուստրացիաներ էր անում, ցույց էր տալի, գցում էր մարդկանց վրա, ասում էր, «Էս ինչա նշանակում, էս ինչա», մի խոսքով շատ հետաքրքիր էր, ու այդ կինը, որ մոտիկանում է ինձ, սկսում է մարգարանալ, ասում է, «Ես ասում է, չեմ հասցնում տեսնել դրոշակները, որտեղ այնքան արագ են քո մեջքի հետևից դրոշակներ անցնում տարբեր երկրերի»։ Գիտեք, ծիծաղալես գալիս էր, որտեղ ասում է, «Ինձ ուզում ասի, որ ես սաղ աշխարհով պետք է մանգա»։ Նո, ինչ չէր, ես ունեմ, ես միշտ ունեցել եմ իմ մեջ այդ տեսիլքը, բայց մի քիչ այդ պահի համար մի քիչ դա մի քիչ իրական չէր, որտեղ ես ասում եմ, դա սոցիալական վիճակը, այդքան էլ չէր ֆինանսական վիճակը, մի խոսքով, ու այդ կինն ասում է, ես ասում եմ, այդքան դրոշակը դրոշակի վրայից է փոխվում, ես չեմ հասցնում տնամ, դու շատ երկրեր ես գնալու։ Գիտեք, ինքան հետաքրքիր էր, բայց ես այս ամեն ինչին չեղադեմ, ես վերցրեցի իմ սրտում, ես դրանք պահեցի իմ սրտում, ու ես ունեի մի հատ սև բլոկնոտ, որ գրում էի մեջը, գրի էի առնում իմ մարգարեությունները, ես բոլորի խորհուրդ կտամ, որ ձեր կյանքում մարգարեություն անում, գրի առեք։ Գիտեք, իմ կյանքում շատ դժվար ժամանակներ կային, շատ դժվար ժամանակներ եմ ապրել անցե, որ ես մի անգամ, ոչ մի անգամ, ոչ ասեմ, մի անգամ չէ, որ բացել եմ այդ տետրակը ու կարդացել եմ այդ մարգարեությունները, ու գիտեք, այդ մարգարեությունները ինձ ուժ են տվել, որտեվ ես հասկանում եմ, այդ մարգարեությունները դա չէր կարող լինել մարդու կողմից, չէր կարող լինել, որտեվ ես իմ հոգու մեջ զգում էի դա, ու այդ մարգարեությունները ինձ քաջալերել էին, ինձ քաջալերում էին, ես ամեն անգամ որ կարդում էի, ու գիտեք ինչ եմ ուզում ասեմ, մի վկայություն, որ այդ մարգարեությունները իմ կյանքում իրականացել են, դա ինքան հետաքրքիր է, ինքան սքանչելի է, ես գիտեմ, այո, այն պահի համար դժվար էր հավատալ, բայց ես իմ սրտում դրանք ամեն ինչ պահեցի, այո, ու այդ մարգարեությունները իմ կյանքում ամբողջովին իրականացել են ու իրականացվում են, իրականում ես այսօր երկրից երկիր եմ գնում, այսօր մենք օգոստոս ամիս ենք մտել, ես արդեն 20 երկիր եմ եղել, 20 երկիր դա ավտոբուսային տուր չէր, որ վերցրե գնացել եմ ինչ-որ երկրից երկիր, նո, դա տարբեր երկրեր, տարբեր կոնտինաներում, դա մենակ Աստված կարա անի, ու ես տեսնում եմ այդ մարգարեությունները ոնց են կիրառվում իմ կյանքում, ու դա մեծ է, ես շատ եմ փառք տալի Աստծուն, շնորհակալ եմ դրա համար, տեստում եմ, թե Տերը իր ժողովրդի միջոցով խոսում է ինձ հետ, երբեք մի երկեք մարգարեությունները, ես չեմ խոսում սուտ մարգարեությունների մասին, ես չեմ ուզում եմ ենք ընենք ծայրահեղությունից ծայրահեղություն, ժողովուրդը, ես խոսում եմ այն մարգարեությունների մասին, որ դուք զգում եք, որ ձեր սրտում դա արձագանքում է, ու փառք Աստծո, հիմա ոնց անենք այն մարդկանց համար, որ իրանց կյանքում իրանք երբեք մարգարեություն չեն ունեցել, ոնց անենք, ոնց այդ մարդկանց դեպքում, շատ հեշտ, ժողովուրդ ջան, շատ հեշտ, գիտեք, Աստծու խոսքն ասում է, երկինք երկիր կանցնեն, իմ խոսքը չի անցնի, դա այդպես է, եթե այդպես է, գրի այո, դա այդպես է, գրի, խնդրում եմ, գրի, մասնակցի մետ, մտի դիալոգի մեջ, Աստծու խոսքն ասում է, երկինք երկիր կանցնեմ, բայց իմ խոսքերը չի անցնի, դե բերեք նայինք ինչ ասում,
Եթե Աստծո խոսքն ասում է երկին երկիր կանցնեն, բայց իմ խոսքերը չի անցնի, մինչև չկատարվի, ուրեմն դրանք բոլորը մարգարեական խոսքեր են, մարգարեական խոսքեր են, որ կատարվել են, որ կատարվում են, որ կկատարվեն, ժողովուրդ ջան, որ կկատարվեն։ Դե տեսեք հիմա Աստծո խոսքը ինչ ասում, ասում է ես քեզ չեմ թողնի, մինչև աշխարհի վերջը քո հետ եմ, «Не оставлю, не покину тебя»։ Աստծո խոսքը ասում է, որ ես քեզ այնքան եմ սիրել, որ իմ միածուն որդուն քեզ եմ տվել։ Եթե Աստված ասում է, որ ես քեզ այնքան սիրում եմ, դու իրավունք չունես չընդունել այս խոսքը, դու իրավունք չունես ասել, որ դու լքված ես, ապականված ես։ Եթե Աստծո խոսքն ասում է, ես քո համար տվել եմ իմ միածին որդուն, դու իրավունք չունես հակառակը մտածելու։ Աստծո խոստումները դրանք ավելի քան թե մարգարեություն են։ Մեր Աստվածաշնչում այնքան խոստումներ կան, որ ասում է, այն ով որ մեր մեջը ինքը ավելի ուժեղ է, ասում է, աղոթում եմ, որ դու ապիրի ուսպիվաց բարգավաճես, ինչպես քո հոգին է բարգավաճում։ Շատ խոսքեր կան, շատ տարբեր տեղերում, շատ խոսքեր տան, շատ բաներ կան, որ մեզ համար է, դա հենց անենց խոսքեր չեն։ Ինչու հենց անենց չեն, որտև ասում է երկինք երկիր կանցնեն, բայց իմ խոսքերը չեն անցնի, մինչև չկատարվեն։ Աստված ունի մեզ համար հազարավոր խոսմունքներ, վերցրու այդ խոսմունքները, սպառազինվի այդ խոսմունքներով որպես մարգարեություն։ Ես Աստծո խոսքից շատ շատ տեղեր եմ վերցրել, ավելի քան թե մարգարեություն, ու այդ խոսմունքները այսօր ինձ առաջ են տանում, բացի այն մարգարեություններից, որ իմ կյանքում են ասվել ու բաց թողվել։ Դրա համար այսօր դու պրոբլեմ չունես, եթե ինչ-որ մեկը, ինչ-որ մի մարգարե չի մարգարեացել, ինչ-որ մեկը Աստված չի օգտագործել, ինչ-որ մեկին քո համար ինչ-որ խոսք փոխանցի, դա պրոբլեմ չի, Աստված ունի հազարավոր խոսմունքներ, որ իր խոսքով մեզ ասում է, վերցրեք այդ խոսքերը, սպառազինվեք այդ խոսքերով որպես ավելի քան թե մարգարեություն, որովհետև Աստծո խոսքն ասում է, երկինք երկիր կանցնեն, բայց իմ խոսքերը չեն անցնի, մինչև չկատարվեն։ Դրա համար դա մենք ունենք ինչ երկսայրանի թուր, մարդկանց կյանքում, որ մարգարեներն են մարգարյանում, ու մարդկանց կյանքում, որ Աստծո խոսքն է տալիս իր խոստմունքը։ Ամեն։ Դու ստանում ես, եթե դու ստանում ես, գրի ես ստանում եմ, ինչ որ ինձ պետք է։ Դրա համար այսօր ընդհանրապես չներվես, որ դու քո կյանքում հանգարճ չեն մարգարեացել, բայց շատ քիչերն են, որ քիչ տոկոսներ կան, որ քո կյանքում, մարդու կյանքում մարգարեացել են, թե ոչ։ Եթե քո կյանքում մարգարեացել են, գրի մարգարեացել են, եթե քո կյանքում չեն մարգարեացել, ընդհանրապես չեն մարգարեացել, գրի, ուզում եմ տեսնել, ժողովուրդ ջան։ Մի խոսքով, մենք պրոբլեմ չունենք, եթե մարգարեացել են մեր կյանքում, եթե չեն մարգարեացել մեր կյանքում, մենք ընդհանրապես պրոբլեմ չունենք, որտեղ Աստծո խոսքը ունի մեծ կշիռ հոգևոր ֆիզիկական աշխարհում։ Եթե դու բռնում ես, վերցնում ես այդ խոսքը, ընկալում ես այդ խոսքը, այդ խոսքը դառնում է քեզ համար «Не оставлю, не покину», չեմ թողնի, չեմ հեռանա։ Ես շատ շատ խոսքեր կան սաղմոսներից, նոր կտակարանից, նոր ուղտից, այնքան խոստումներ ունենք, այնքան խոստումներ ունենք, տեսնում եմ Հայկս գրելա, որ մարգարեություն կա, փառք Աստծո, ինչքան մարդիկ կան, փառք Աստծո։ Դրա համար ժողովուրդ ջան, այսօր ընդհանրապես պետք չի նեղվել, այն ընդհանրապես պետք չի խառնվել, դեռ խոսենք իմ ատնվել,
Հո ինձ մարգարություն չէ, բայց ամբողջ աստվածաշունչն է քո համար, հազարավոր խոսմունքներ կա քո համար։ Լամար այսօր վերցրու, մի գուցե, այո, դու դրա մասին չգիտեիր, դրա համար մի քիչ կորած էիր, չգիտեիր ոնց վարվել, ոնց տեսնել, ոնց շարժվել, բայց փառք Աստծո, դրա համար այս ուղիղ եթերն անում եմ այս կես գիշերին, որ դու վերցնես, սպառազինվես այդ խոսքով։ Տիրոջ խոսքը ավելի քան թե մարգարեությունը։ Ու ընդհանրապես Աստծո խոսքն ասում է հայտնության մեջ, что свидетельство Христово – это дух пророчества. То есть, վկայությունը տիրոջ դա մարգարեության հոգի է։ Հասկանում եք, վկայությունը, то есть, ամբողջ աստվածաշունչը թաթախված է մարգարեության հոգով։ Ամբողջ աստվածաշունչը գրված է տիրոջ հոգով։ Աստվածաշունչ, ինձ շատ է դուր գալի հայերենով, աստվածաշունչ, Աստծո շնչով։ Դրա համար Աստծո ամեն գրած խոսքը դա մարգարեությունը։ Վերցրու, ոչ թե վերցրու դավանելու համար, ես դավանում եմ։ Գիտեք, դավանելը 50-50-ն է, կարող է դավանել չլինի։ Առաջ, որ ես մանուկ էի հոգեորապես, ես էլ էի վերցնում, ես դավանում եմ, ես չեմ դավանում, ես վերցնում եմ, ընկալում եմ, կուլ եմ տալի, դա դառնում է մի մասնիկ իմ հետ։ Դու կարող ես կասկածես, քո դավանանքները չաշխատեն։ Ես գիտեմ ինչ եմ ասում։ Դրա համար ես երբեք չեմ դավանում։ Ես ընկալում եմ, ես վերցնում եմ ամբողջությամբ։ Նո, ես չեմ ասում դավանելը վատ բան է։ Նո, իհարկե կարաս դավանես, բայց ավելին կա։ Վերցրու այդ խոսքը, վերցրու այդ հայտնությունը, այն ինչ որ տիրոջ խոսքում ագրել, վերցրու, ընկալի, կեր, թող դառնա քո մասնիկը։ Օրինակ ես բացառեմ այդ հասարակ բան, իմ կյանքում կային բաներ, որ ես վախենում էի, վախեր կար բաներ, ես չի հասկանում ինչու, ու ես վերցրեցի այնտեղը, որ ասում եմ, «Я не оставлю ни покину тебя», ես չեմ թողնում ու չեմ հեռանա քեզանից, ես վերցրեցի, ոչ թե անգիր էի անում, գոռում էի առավոտից իրկունդով, ես սկսեցի մտածել այդ խոսքի մեջ, այդ խոսքի վրա մտածում էի, այնքան մտածեցի, որ այդ խոսքը դարձավ մի մաս իմ հետ։ «Я не оставлю ни покину», ես չեմ թողնի եւ չեմ հեռանա։ Եթե ինքը խոսքը տալիս, որ ինքը չի թողնի եւ չի հեռանա, ուրեմն ինքը ինձ հետ է միշտ, ուրեմն ես իրավունք չունեմ վախենալու։ Եթե իմ մոտ գալիս է վախի հոգին, ուրեմն Հիսուս Քրիստոսի անունով ես քանդում եմ այդ վախի հոգին, որտեղ ինձ Աստված ասել է, «Ես չեմ թողնի ու չեմ հեռանա քեզանից»։ Կամ առաջի Կորինթացից 3-րդ գլխի 16-17-րդ խոսքերը, ասում է, «Դուք չգիտեք արդյոք, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք, տիրոջ հոգին ձեր մեջ է, իսկ այն, ով որ կապականի տիրոջ տաճարը, ինքը կապականվի Աստծո կողմից»։ Ես ին բարերով եմ ասում։ Ռուսական խոսքերում մի հատ բաց տեքստ կարդացի, որ ասում է, «Այն, ով որ քանդի տիրոջ տաճարը, ինքը կանիցվի Աստծո կողմից»։ Դուք հասկանում եք, ինչ այդ նոր ուղտ է։ Աստված այնքան է սիրում իր երեխեքի։ Եթե մեկը քանդի տիրոջ տաճարը, ինքը անիցվելու է տիրոջ կողմից։ Այն հոգին, որ ձեր դեմը դուրս է գալիս, դա կլինի հիվանդության հոգի, դա կլինի աղքատության հոգի, դա կլինի, չգիտեմ, տարաձայնության հոգի, դա կլինի կռվի հոգի տան մեջ, ինչ է դա անում, դա պատերազմ է մղում, որ քանդի ձեր տաճարը, որ քանդի ձեր առողջությունը, որ քանդի ձեր ֆինանսական իրավիճակը, կամ քանդի ձեր ընտանիքը, ուրեմն ինչ պետք է անեք, ասես, «Տեր, ըստ քո խոսքի համաձայն, ես այդ խոսքը վերցրել եմ, ես այդ խոսքով սպառազինվել եմ»։ Առաջի Կորինթացից 3-րդ գլխի 16-17 խոսքերը, «Ես դա վերցրել եմ իմ համար որպես վեմ, որպես հիմունք, խնդրում եմ»։ Դու խառնվի այս գործի մեջ, տուր Աստծուն, վերցրու որպես մարգարեություն այդ խոսքը քո կյանքում, վերցրու որպես զենք ավելի քան թե մարգարեություն, որտեղ այդ տիրոջ խոսքը ավելի քան թե մարգարեություն, համ գործվում է, կիրառվում է ներկայում, ապագայում, անցյալում, տիրոջ խոսքը միշտ ակտուալ է։ Ու ասա, այն ինչ որ հիմա ինձ դեմը,
Այն ինչ որ իմը ինձ հարվածում է, թե դա կլինի հիվանդություն, թե դա կլինի ինչ որ խնդիրներ աշխատանքում, թե ընտանիքում, ասա ես ըստ այդ խոսքի համաձայն ասում եմ, ես վերցնում եմ որպես մարգարեություն, ավելի քան թե մարգարեություն։ Ու ասում եմ, թող այնով որ ուզում ինձ ապականի, թող ինքը ապականվի Տիրոջ կողմից։ Այն կեղտոտ հոգին, որ ինձ հարվածում է հիվանդություններով, թող ինքը ապականվի Տիրոջ կողմից, թող ինքը ընգնի Աստծու անեծքի տակ։ Դա ավելի քան մարգարեությունը, ժողովուրդ ջան, դու հասկանում ես, դրանով ընդհանրապես պրոբլեմ չունես մտածելու, քո կյանքում եղել է մարգարեություն թե չի եղել, բայց այն մարդկանց մասին եմ խոսում, որ դուք ունեցել եք շատ մարգարեություններ, դուք այսօր եզրում եք կանգնած, դուրս եք եկե, ռուսերեն ասում են, աբոչի նայում եք, ձեզ պետք է վերանայել, ձեզ պետք է վերանայել ձեր կյանքը, ինչ-ինչ պատճառներով դուք հասակ եք իրավիճակին, ինչ-ինչ պատճառներով դուք անկակ, ձեզ պետք է իմ ասել, Տեր, ներողություն եմ խնդրում, Տեր, ես ապաշխարում եմ, որ ես թողեցի քո խոսքը։ Գիտեք, մի տեղ ասում են, որ Աստծո խոսքը ինքը ճրակ է, ինքը լույս է։ Եթե մենք այսօր թաթախվում ենք հոգսերի մեջ, չարի տված սուտի մեջ, առօրյայի մեջ, մենք կորցնում ենք Աստծո լույսը, մենք կորցնում ենք Աստծո ճրակը։ Այն մարդը, որ կորցնում է Աստծո ճրակը, ինքը մթության մեջ է։ Ինչ է նշանակում մթություն? Քաոս, հոգսեր, տանջանք, չկա ուրախություն, որտև չարը բռնել է իրացուղակում։ Դրա համար այն մարգարեությունները, որ քո կյանքում ասվել են, ու դու այսօր կոտրված ես, կամ ընդհանրապես քո կյանքում չեղա մայքարը մարգարեություն, բայց դու կոտրված ես, վերցրու Աստծո զենքը, Աստծո խոսքը, սպառազին վիր իմ եղբայր, սպառազին վիր իմ քույր, որովհետև միայն Աստծո խոսքով մենք կարող ենք մղել մեր բարի պատերազմը։ Դրա համար այսօր չարն ամեն ինչ անում է, որ ժողովուրդին գցի ծուղակի մեջ։ Ինչ ծուղակ? Հոգսեր, նյութական, ֆիզիկական, առօրյա։ Եթե դու առավոտվից երեկուն լցված ես դրանով, դու ժամանակ չես ունենա քո մարգարեությունները հիշել, դու ժամանակ չես ունենա Աստծո խոսքով սպառազինվել։ Ժողովուրդ ջան, այնքան պայրի այմ կյանքում, որ շատ եմ ուզը ձեռերես, նու բաց թողնեմ, ցած իջացնեմ, հանձնվեմ։ Ես գիտեմ շատերը հասկանում են ինչի մասին, որտև Սուրբ Հոգին ինձ ասում է, որ ասեմ հիմա քեզ, որ դու հասկանաս, ես օդից չեմ խոսում, բայց միշտ հիշել եմ այն խոսքերը, որ իմ կյանքեն ասել, մինչև անգամ Աստված մարդկանց է ուղարկել, որ նախանձկոտ են եղել իմ հանդեպ, նախանձում են իմ ծառայության, բայց իրենց օգտագործել է, իրենք մարգարեացել են։ Պատկերացնում եք, ու ես հիշել եմ այդ խոսքերը, ես հիշել եմ այն խոստմունքները, որ իմ կյանքում բացատողվ է Աստծո կողմից, ի շնորհիվ մարգարեությունների ես ոտքի եմ կանգնել։ Դրա համար Պողոսն ասում էր որդուն, այսօր ես քեզ եմ ասում, իմ լավ Աստծո զավակ, որդիակիմ, քո մասին է խոսքը, այս պատվերը ավանդում եմ քեզ համաձայն սկզբից քեզ համար եղած մարգարեությունների։ Վերցրու այս խոսքի իմը, ինչ որ ասում եմ քեզ, ես Ինադու չեմ կարդում անունը, եմ տալիս Տիմոթեսի անունը։
որպեսի դրանցով մղես քո բարի պատերազմը։ Մղիր այսօր քո բարի պատերազմը այն մարգարեություններով, որ ասվել է քո կյանք։ Մղիր այսօր այն բարի պատերազմը, այն խոսքերը, խոստմունքները, որ գրած է Աստծու շնչի մեջ քո համար։ Այսօր շատերը գոռում են, ես անարժան եմ, այո, ոչ մեկս էլ արժանավոր ձևով չի ստացել հրապարակությունը, դա Աստծու սերն է, դա Աստծու փառքն է, բայց եթե դու վերցրել ես քո հրապարակությունը, դու վերցրել ես Աստծու հրապարակությունը, դու ունես հրապարակություն, եթե ունես գրի այո, ես ունեմ, այո, եթե դու ունես լսի, դա մեր շնորհքը չի, եթե դու վերցրել ես քո հրապարակությունը Հիսուս Քրիստոսի այրան միջոցով, ուրեմ դու Աստծո այդ բաժին ունես, եթե դու Աստծո այդ բաժին ունես, այն ինչ որ գրածը Աստծու շնչի մեջ, դա քոնն է, դա քոնն է։ Ես մի օր մի բան հասկացա, մի քիչ ուշ, բայց հասկացա, ավելի լավ ուշ, քան երբեք, ավելի լավ ուշ, քան երբեք։ Կարդում էի Աստծո խոսքը, ուղղակի ինձ բացվեց, այն ինչ որ գրած է Աստծո խոսքում, դա իմն է, դա իմ հորինս է, ասա դա իմ հորինս է, այն խոսքերը, որ մեզ համար է գրված, դա մեզ է, այն ինչ որ մեր հայրը գրել է իր գրքում, իր խոսքում, դա մերն է, դա մեզ է վերաբերվում, ասա դա իմն է։ Վերցրու գեր խոսքը, թող դառնա մի մասնիկ քո հետ, հիմա մի գաղտնիք եմ ուզում, բայց ես բացեմ, դա իմ հայտնություններից մեկն է, որ ես վերցրել եմ որպես վեմ, ու այսօր ծառայում եմ ողջ աշխարհով մեկ, որտև այն ինչ որ Աստծու խոսքում գրած է, դա իմն է, ասա գրի, դա իմնա, դա քոննա, հանգարդ չամարցակվես սատանայի խայծը կուլ տաս, որտեվ այսօր շատ ստեր կան, որ այ Աստված մենակ սիրում է նրանց, դրանց հովիվների, չգիտեմ իս ծառայողների, դա սուտ է, դա դժողքից եկած սուտ է, դա զիբիլ է, չավատակ դրան, երբեք չավատակ, Աստծու արյունը թափվել է բոլորիս համար, հիշեք դա, հիշեք դա, ու եթե դու ինչ-որ բան կորցրել ես, դու կարաս վերականգնես, նոր ուխտում այսպես է մեզ տված, հին ուխտում այո դա հնարավոր չէր, օրինակ Հակոբի Հեսավը, Հակոբի մեծ տղան Հեսավը, եթե ճիշտ չեմ ասում անունը կներեք, Իսավը, ռուսերեն ասեմ, ինքը ծախեց իր առաջնեկությունը, գիտակցաբար, Հակոբը գնեց դա, Հակոբը գնեց, ինչ-որ մի կերակուրի պատճառով, ծախեց կերակուրը, ու այն օրը, որ Հակոբը մտավ, խապեց իր հորը Իսահակին, ասաց, որ ես մեծ եղբայրն եմ, ու Իսահակը օրհնեց, հետո մեծ եղբայրն է գալի, Հակոբը չկարողացավ օրհնել նրան, օրհնեց, բայց չօրհնեց նույն օրհնություններով, որտեղ Հակոբը լավ էր հասկանում, արդեն այդ բարերը դուրս են եկել Հակոբի վրա, դա չի կարա դուրս գա Հեսավի վրա, այո, հին ուխտում դա հնարավոր չէր հետ բերել, բայց ցավում եմ այսօր շատ ծակ ուսուցիչներ կան, որ մարդկանց վախեցնում են, ասում են, որ քո գնացքը արդեն գնացել է ամեն ինչ ուշը, չհավատակ այդ ստին, այդ դժողքից եկած սուտը, իսկ իրանք էլ չգիտեն դրա մասին,
Ինձ մի քանի անգամ ուզեցել եմ վախով բռնել։ Մի օր հիշում եմ, մի եկեղեցում էի, այնտեղ նոր տարի էին անցկացնում, մենք նոր տարվանը չհասանք այդ եկեղեցում, որ իրանց հետ անցկացնենք, ու ուշ եկանք ժամը 1:20-ին, այնտեղ մոտիկացան ինձ, դու գիտեք ինչեր եք կործրել, դու գիտեք ինչեր եք կործրել, ինչ կատարվավ այստեղ, այնտեղ զգացմունք էր, ոնց որ ես քիչեր մնում ասեին, դու քո փրկությունը կործրել ես, լսի ասի, դու գտել ես, հո իհարկե, դե վայելի, հանգիստ մնա իմ համար, ես ոչ մի բան չեմ կործրել, ու ես քանդեցի այդ բառերը, ես ասի շահել եմ, այսօր կարելի էր այդ մարդկանց տեսնել ասել, հիմա ով ա ինչ կործրել ու ով ա ինչ գտել, երբեք չընդունեք այդ սուտը, որ դժողքից եկել, թե դա կասվի հովիվի բերանով, թե դա կասվի ինչ-որ քահանայի բերանով, թե դա կասվի ինչ-որ ծառայողի մեծի փոքրի բերանով, երբեք չընդունեք այդ դժողքից եկած սուտը, քանի դու կենդանի ես, դու ունաս հնարավորություն ամեն ինչ վերականգնել, որովհետև ես ասել եմ ու կասեմ, 9:12-ը եբրեացիս, ասում ա, ինքը իր սուրբ հայրունով մտավ, սրբոցը, գավառան, սրբոց, կներեք, և բերեց վեճնի իսկուպլենիա, հավերժ, գիտեք ինչ անշանակում հավերժը, ու ոչ մեկ հանգարձ ձեր չխապի, որ ասի ձեր գնացքը գնացելը, գիտեք երբ ա ուշ, որ մարդը դժողքում վարվում ա, այդ ժամանակ արդեն ուշ ա, բայց դու հիմա լսում ես ինձ, ուրեմ ուշ չի, հասկանում ես, եթե դու կերել ես այդ խայցը, սատանան օգտագործել է ինչ-որ մեկին, քեզ ասելով քո գնացքը գնացել է, քանդիր հրաժարույր այդ բառերից, ասա Տեր, ես հրաժարվում եմ այդ ստից, որ իմ վրա են կապել, ես հրաժարվում եմ այդ ստից, ես ներողություն եմ խնդրում, որ կերել եմ այդ չարի խայցը, գիտես, սատանան օգտագործեց Պետրոսին, որ Հիսուսին կանգնեցներ, Հիսուսը ասեց, հետից գնաս սատանա, հետաքրքիր է, երևի Պետրոսը թեքվավ կողերը նայեց, բա ուր ա սատանան, ուր էր, որ ուր գնաց, այսօր չարը կարա օգտագործի մարդուն, ես չեմ ասում, որ մարդկանց հանդեպ մենք պետք չունենանք վստահություն, ես դրա մասին չեմ խոսում, բայց եթե մեկը քեզ ստիպում ա, ասում ա քո գնացքը գնացել ա, չընդունես դա, եթե այսօր դու ընդունել ես, քեզ պետք ապաշխարել, ասել Տեր, ես ներողություն եմ խնդրում, իմ գնացքը չի գնացել, մենք ամեն օր կերտում ենք պատմություն, ամեն օր, գիտեք ու միջոցով, Տեր Հիսուս Քրիստոսի, այո դու գիրեված եք, Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, Տեր Հիսուս Քրիստոսի այրունը հավերժ բարեխոսումը տիրոջ առաջ, հոր առաջ, եթե մենք ինչ-որ մի տեղ սխալ ենք, տիրոջ այրունը բարեխոսումը, եթե մենք ինչ-որ մի տեղ ուշացել ենք, տիրոջ այրունը բարեխոսումը, հասկանում ես, երբեք ուշ չի, երբեք ինչ եմ այսեմ ինչ ասում, հանգարդ չամարցակվես ասել ուշը այն մարգարեությունները, որ իմ կյանքում ասվելը, ես արդեն մեծ եմ, չամաձայնվես դրա հետ, չամաձայնվես, եթե դու քո կյանքի մեծ մասը կործրել ես ինչ-որ սենց հայկական խոսքը, տանուլ ես տվել, չամաձայնվես, որ դա այդպես պետք է շարնակվի, դու լարջավում մեծ հաղթանակներ ունես, այո, ես ուզում եմ ես ուղեղ եթերից դու բուժվես, վերականգնվես Տեր Հիսուս Քրիստոսի անունով, իմ ուղեղ եթերները Տեր Հիսուսով մարդկանց բարձրացնում են, ոչ թե նվաստացնում են, մի գուցե շատերը քեզ գցել են աղպարկղը, օգտագործել ու գցել են աղպարկղը, այսօր ժամանակն է, որ հասկանաս Տերը քո համար այրունը թափել, գիտեք ես այսօր ասեցի, որ իմ կանչից մեկը
բարձրացնել այն մարդկանց, որ մարդիկ թքել են, գցել են աղբարկը։ Ես շատ հորիվների եմ բարձրացրել ու բարձրացնում եմ ամբողջ պարքի Հիսուսին։ Ես մի օր մի հովի հետ հանդիպեցի, այդ հովիվին են ընձորի էին գցել չակերտավորված եղբայրները, այդ հովիվը չեր ուզում էլ ապրել։ Դուք չեք պատկերացնում ինչ սոսկալի վիճակում եմ այդ մարդուն գտել։ Որտեղ ինչ-որ մեծ չակերտավորված հովիվներ, սուտ մարգարեներ, մարգարեացել էին, ասել էին, որ ինքը 3 տարի հետո ընդհանրապես ծառայության մեջ չի լինի։ Չեմ ուզում անունները տամ, որտեղ դուք դրանց քարոզները լսում եք, չեմ ուզում հիասթափվեք, միգուցե արդեն ապաշխարել են, բայց կասկածում եմ, որտեղ ապաշխարելը դա պտուղ է տալի, որ այս մարդը եկեղեցիներ են կիսե, ջարդ է, փշր է, այս մարդկանց էլ գցել են աղբարկղները։ Այս հովիվի մասին, որ խոսում եմ, ինքը այսօր առաքյալը, այո, այո, ամբողջ պարք Հիսուսի, ու շատերն են այսպես բարձան։ Ես սիրում եմ կոտրված հովիվների հետ աշխատել, ես սիրում եմ, ես գիտեմ, որ Աստված ինձ կանչել է, բարձրացնեմ, գնամ այն մեկի այն կորածի հետևից, այո, պարք եմ տալի Հիսուսի, ամբողջ պարք Հիսուսի։ Մի օր ինձ մեկ ասում է, դու շատ ես ռիսկավացնում քո կյանքը, դու դու եթե դրան օգնես, այդ մեծ հովիվները քո քաղան քո ռեպուտացիայի հետ, ծիծաղալ ես գալիս, ոեք, ասի ինչ պետք է անեն իրանք ինձ, ով են իրանք, անվանս հետ պետք է խաղան, հա, ասում իրանք ամեն ինչ կանեն, որ քեզ չընդունեն ոչ մի տեղ, ասի լսի, իրանք ինձ չեն բարձրացրել ու դրել հովիվ, ինձ Աստված է դրել իմ դիրքում, որը իրանք չունեն, ու իրանք չեն կարող ինձ ոչ մի բան ասել, ու ես շարնակել եմ ու շարնակում եմ ու կշարնակեմ բարձրացնել ընկածներին։ Ես սիրում եմ դա, որտեղ ես տեսել եմ իմ Հիսուսն է ասում, իմ Հիսուսն է անում, թողնում է 99-ը, գնում է այն կորածի հետևից, ինձ դա դուր է գալի, ինձ միշտ հետաքրքիր է, թե Աստված ինչ է մեր մասին մտածում, ոչ թե մարդը, մարդը ով, մարդը խղճուկի մեկը, մարդ ինքը եղյամ, ինքը կա ու չկա, բայց Աստված հավերժ է, մի քայլեք մարդկանց մտքերով, որտև օրը 10 պագոն պետք է փոխեք, քայլեք Աստծո խոսքով, ոյ, շատ բան կասեի, ժողովուրդ ջան, շատ կարևոր է, որ հասկանանք, մենք եթե սխալ ենք արել, քանի դու կենդանի ես, դու ի վիճակ ես փոխել այդ սխալը, որտեղ Հիսուսի այրունը սրբելու սրբոցում է ու բարեխոսում է քո համար, երբեք ուշ չի, դրա համար այսօր ուզում եմ աղոթել ձեզ համար, եթե ձեր կյանքում մարգարեություններ ա եղել, որը կորել ա, որը կործրել եք, գիտեք, այո, մարգարեություններ կան, կարող են չիրականանալ կյանքում, ո՞նց, բայց դա մարգարեություն է, մերեք բացատրեմ, գիտեք, Աստված, որ Սամուելի միջոցով օրհնեց, օծեց Սավուղին, ինքը չասաց, որ մի քանի տարի հետո դու կմեռնես խետառակ ձևով, ինքը չասեց, որ քո գլուխը կթռցնեն ու դու խետառակվես, ոչ մի տեղ դու դա չես գտնի, դա Աստծու կամքը չէր, որ Սավուղը մեռներ, դա Աստծո օծյալն էր, Աստված իր կյանքում, Աստված իր կյանքում, հիշեք ժողովուրդ ջան, օրհնում է, օծում է, չի սպառնում մահով, իր Սավուղի կյանքում շատ լավ մարգարեություններ էին եղել, օծվել էր մարգարեի կողմից, բայց ինքը չպահեց իր մարգարեությունները,
ինչ-ինչ պատճառներով առաջի սխալը սկսեց այնտեղից, որ սկսեց մարդկանց հագեցնել։ Այսօր տեսնում եմ, վխտում են մարդկանց հագեցողները։ Աստվածը ժամանակին կանգնեն։ Այնով, որ մարդուն է հագեցնում, ինքը Աստու թշնամի է դառնում։ Ես ծնվել եմ Աստծուն հագեցնել։ Գրի, որ դու ծնվել ես Աստծուն հագեցնել, ոչ թե մարդուն։ Անիծված է այն մարդը, որ հույսը դնում է մարդու վրա։ Օրտնված է այն մարդը, դա էլ ես իմ կողմից ավելացնում, որ հույսը դրել է Աստծու վրա։ Մարգարեությունները շատ կարևոր են։ Մենք պետք է մեծ տեղ տանք մարգարեություններին։ Մենք պետք է մեծ տեղ տանք Աստծու խոսքին։ Շատ մեծ։ Շատ մեծ։ Շատ մեծ։ Ամբողջ բարքը մեր Հիսուսին։ Ես գիտեմ, որ դու ստանում ես հիմա այն, ինչ որ քեզ պետք է, որտև Տիրոջ ներկայությունը մեծ աստեղ։ Գիտեք, ես զգում եմ, որ հիմա Տերը բուժում է ձեզ, բուժում է ձեր սրտերը, Փառք Աստծո։ Եթե մարդը լքելը, եթե մարդը խփելը կամ վատավարվե, ներեք։ Կասես, ախ, Սամուել եղբայր, չես հասկանում, ինքան սրի գայություն են արա իմ հանդեպ։ Ոչինչ, ներիր, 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 բաց թող, բաց թող, դուր Աստծուն, մի կանչի Աստծու դատաստանը, ներիր, բաց թող, որտեղ քեզ է պետք ներել, որ դու դուրս գաս այդ ծուղակից, որտեղ դու քո պահվածքով կարաս պարալիզացնես քո կանչը, չարությունից ելնելով, չարությունով, չներելով, մարդկանց, մարդապաշտությունով, դու կարող ես դուրս գալ, դուրս թռնել Աստծու կամքից։ Դրա համար ներիր, բաց թող, մի շարնակիր մարդկանց պաշտել ու հագեցնել, որտև սավուղը սկսեց հագեցնել ու ինքը կորցրեց իր կանչը։ Սավուղը սկսեց իր փառքի հետևից վազել։ Շատ ցավալու էր, Դավիթը ողբում էր, թե սավուղը որ մահացել էր, թե ինչ խայտառակ ձևով մահացավ սավուղը։ Դրա համար երբեք, երբեք, մինչև անգամ քո թշնամու վրա մի կանչի Տիրոջ դատաստան, կանչի Տիրոջ ողորմությունը, կանչի։ Ժողովուրդ ջան, գիտեմ ինչ եմ ասում, դա իմ սրտից է դուրս գալի, որ մարդիկ չարանում են, միանիցեք, օրտնեք, որ դուք օրտնում եք այս պահին, այո, այն ժամանակ, որ քո էմոցիաները չես կարող ղեկավարել, բայց որ դուք օրտնում եք հոգևորապես, գիտեք ինչ է կատարվում, դուք բարձրանում եք ավելի բարձր, թե հոգևոր դիրք, թե հոգևոր աշխարհում, թե Աստծո աչքերում։ Դա շատ կարևոր է։ Մենք ելնենք մեր երկնային հորպես, ու ասում եմ, վերանայի քո կյանքը, վերանայի այն մարգարեությունները, որ բաց են թողել, բաց են թողվել քո կյանքը, վերանայիր։ Եթե քո կյանքում ընդհանրապես մարգարեություն չեղե, ուրեմն վերցրու Աստծո խոսքը, որտև Աստծո խոսքը ավելի քան թե մարգարեությունը, սպառազինվիր Աստծո խոսքով։ Երկու բանա, որ ինձ միշտ պահելա իմ կյանքի դժվար պահերում,
իմ կյանքի դժվար օրերում երկու բան. Մարգարեություններ ու աստուխոսք. Երկու բան, որ իմ կյանքում պահելա. Մարգարեություններ ու աստուխոսք, որ ես միշտ քաջալերվել եմ, ես միշտ մխիթարվել եմ. Երկու բան, մարգարեություն և աստուխոսք. Գիտեք, աստուխոսքում ասում ա զակոնի պրարոգի, օրենքը և մարգարեները. Աստուխոսքում չի ասում հովիվները և մարգարեները. Աստուխոսքում չի ասում օրենքը և հովիվները. Աստուխոսքում չի ասում օրենքը և առաքյալները. Աստուխոսքում չի ասում օրենքը և քահանաները. Աստուխոսքում ասվում ա օրենքը և մարգարեները. Աստված մարգարեներին իր խոսքի հետ ա հավասարացնում. Այն օրենքը, որ ինքն ա ասել դրե, օրևդրությունը. Ոյ, մենք մարգարեների մասին բան չգիտենք. Մեզ թվում ա մեր հինուխտն ա, նո, մարգարեները կան ու կլինեն. Աստծու խոսքը մարգարեին օրենքի հետ ա հավասարացնում. Եթե շատեր են ուզի, չեն հիշե, չեն մտածել դրա մասին, թող մտածեն. Դա շատ լավ տեղիք ա տալիս, որ մտածեն. Աստված մարգարեին իրա խոսքի հետ համեմատում. Ինչու, ով ա մարգարեն? Մարգարեն նայա, որ փոխանցում ա աստծու խոսքը. Բողը Պետրոս Առաքյալն ասում ա մարգարեները երբեք իրանցից դուրս չեն տալի. Այո, կան սուտ մարգարեներ, կան քմաճույկային մարգարեներ, կան ֆսիխոլոգներ, գիտես են, որ նայում են աչքերի իրավիճակից, սկսում են մարգարյանել. Դրանք մարգարյաներ չեն, դրանք մնացորդներ են վեցերորդ օրվա. Մետ ինչ էր վեցերորդ օրը, կգակ մարգարյական դպրոսքի մարակ ինչ է նշնակում վեցերորդ օր. Հասկանում եք, ժողովուրդ ջան, դա շատ կարևոր է, որ մենք հասկանանք. Փառք Հիսուսի. Շատ օրեր են եղել դժվար, երկու բան ինձ պահե, մարգարեությունները իմ կյանքում և աստծու խոսքը, և աստծու խոսքը. Այսօր ես այդ դա փոխանցում եմ քեզ, սրտից սիրտ, այդ հայրական ավետարանը ես քեզ եմ փոխանցում, որ դու վերցնես դա, սպառազին վես, այդ հոր սիրով. Որտեղ մենք շատ բան ունենք անելու հլա դեռ, մեր առջևում շատ բան կանելու. Վերցրու դա, Հայր Աստված, հիմա աղոթում եմ, աղոթում եմ ամեն մեկի համար, աղոթում եմ ով որ նայում ա, ով որ հետո կնայի, այդ օծությունը, այդ ներկայությունը հպվի ամեն մեկի սրտում, Հիսուս Քրիստոսի անունով. Հպվիր տերիմ, տեր, եթե մեկը զգում ա լկված, եթե մեկը կործել ա իրա աչքի լույսը, դու ես քո խոսքը, իրա ճրակը, տեր, խնդրում թող վերականգնվի, տեր Հիսուս Քրիստոսի անունով, վերցնի աստծու խոսքը նորից, տեր, եթե մեկը կործրել ա իրա առաջի սերը, Տեր, ասում եմ, դո ետ վերադառնա, հրաշք իրա համար, ետ վերադառնա. Մարդկա, որ այսօր մեղքի մեջ ա, բայց դու դրս չես եղել, դու ընկել ես, Տերը քեզ սպասում ա. Մարդկա, որ ընկել ա բարկության, չարության պատճառով լուրջ մեղքեր ա բաց իր կյանքում, Տերը քեզ սպասում ա. Ասում ա, տուն արի զավակս. Դուն արի զավակս, ես ներում եմ քեզ, հիշի քանի դու կենդանի ես, Տերը կարապոխի քո ճակատագիրը, քո ապաշխարության միջոցով, Տերը կարող է ու ի վիճակի է փոխել քո ճակատագիրը, քո ճակատագիրը.
տուն վերադարձիր, տերը ներումը։ Ես մարդ եմ տեսնում, որ դու շատ հեռու ես գնացե, դու վաղտի լավ ավատացյալ ես եղել, բայց հիմա շատ ես հեռացե, տերեք ես տունական չում։ Այո, դու կարող ասես ինձ, իմ նմանիս, հենց քո նմանի, հելա ոչ մի բան ուշ չի, ոչ մի բան ուշ չի։ Այսօր մարդկա, որ չարացրել է իր սիրտը, ինչ որ մի քանի լավ հավատացյալների պատճառով, խնդրում եմ դուրս արի դատապարտության դաշտից, դու քեզ ես վնասում, թող այդ մարդկանց։ Եթե Սատանան Պետրոսի վրա կարար ազդեր, այդ մարդիկ ինչով էին պահպանված։ Դուրս արի բարձացիններ իր, բաց թող, ասա Հիսուսի անունով հիմա գցում եմ այս ամեն ինչը Հիսուսի խաչի վրա, բաց եմ թողնում, Տեր բուժիր իմ սիրտը, Տեր վերականգնիր ինձ, բաց եմ թողնում այնով, որ ինձ ցավը պատճառ է, Տեր, ներողություն եմ խնդրում, որ խեղդվում եմ հոգսերով, լցված եմ առօրյայով, ու բաց եմ թողել քո խոսքի ուժը, բաց եմ թողել այն մարգարեությունները, որ ասվել են իմ կյանք, Տեր, ներիր, ներիր, բուժիր, բուժիր, վերականգնիր, այցելիր ինձ առաջին սիրով, խնդրում եմ Տեր, Հիսուս, ես հրաժարվում եմ ամեն տեսակ չորությունից, ամեն տեսակ ստից, ես հրաժարվում եմ, որ կերել եմ չորի խայցը, ես հրաժարվում եմ, հետ եմ տալ այդ ամեն ինչ, պսխում եմ, Տեր, սպառազինվում եմ, վերցնում եմ առաջի սերը, իմ հոգի, իմ մարմին, իմ շունչ, իմ ընտանիք, իմ ծառայություն, վերցրու հենց հիմա Տիրոջ ներկայությունը քո վրա է իջնում, Տիրոջ ներկայությունը, Տերը հպվում է քեզ, ես մի մարդ եմ տեսնում, քո սիրտը չորսին կողմից քաշեն ու ճղեն, քեզ էսօր դատապարտում են շատ լուրջ սխալների մեջ, մինչև անգամ քո ընտանիքը քեզ չի պաշտպանում, Աստված ասում է, այսօր ես խոսում եմ իմ անոթի միջոցով, ես քո հետ եմ Բալես, ես քո հետ եմ իմ երեխա, ես ներում եմ քեզ, ես քեզ տալիս եմ հնարավորություն, որ վերականգնվես, ինձնից պին բռնի, իմ խոսքից պին բռնի, իմ մարգարեներից մի հեռացի, ես քեզ կտամ հնարավորություն ամբողջովին, որ վերականգնվես ու սկսես պտուղ բերել, այն ինչ որ այսօր քեզ դեմը, դա կարա լինի, ես կփոխեմ, դա կարող է լինի քեզ կողմ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, բժշկություն, վերականգնում, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Հայր Աստված, աղոթում եւ նաեւ այն մարդկանց համար, որ հիմա գրել են իրանց հոգսերի մասին, Տեր դիպչիր, դիպչիր ամեն մի հոգսի, ամեն մի սրտի, այն հոգսերը, որ հիմա դաժե մինչ անգամ գրված չեն, բայց հետո են միանալու, դիպչիր նախապես, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, հպվիր քո ներկայությունով, քո բժշկությունով, Հիսուս Քրիստոսի անունով, ես մարդ եմ տենում, որ քիչ հետո դու կնայես, հետո, այո, այո, քիչ հետո դու կնայես, դու պրոբլեմ ունես գոռոզության հետ, ու քո գոռոզությունը ինքը ծուխակ է քո համար, քեզ պետք է գցել խաչի վրա, ու երբեք էլ հետ չվերցնել,
Միայն այդպես դու կբուժվես։ Ասա Տեր Հիսուսի անունով, ես գցում եմ խաչի վրա, ու էլ հետ երբեք չեմ վերցնի։ Թող կա տիրոշ բժշկությունը այդ մարդու վրա, որ ինքը քիչ հետո նայելու է, Հիսուս Քրիստոսի անունով, ասա դա գլվիր գոռոզությունից, Հիսուսի անունով, բժշկություն, վերականգնում հոգի մարմին շունչում, դու դրա պատճառով շատ ընկերների ես կորցնում, շատ ընկերների, դու ինքդ վատ մարդ չես, բայց քո գոռոզությունը, դա քո մանկությունից է եկել, դա կոմպլեքս է, դու դրանով ծածկում ես քո թերությունները, քո խոցանելությունը, ծածկվի ոչ թե դրանով, այլ Հիսուսի արյունով, թող տիրոջ հայտնությունը գա քո վրա, հոգի մարմին շունչ, վերցրու այդ բժշկությունը, վերցրու այդ բժշկությունը, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, շատ խորն է, շատ խորն է, շատ խորն է, վաո, շատ ուժեղ տիրոջ ներկայություն եմ զգում, Վիկինգա, ամեն օր բերանիցդ չես հանում, որդիս, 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 հանգիստով որդուտ, մեծ մարդ արդեն, բռնել ես որդուտ, խեղտում ես քո սիրով, դուր Աստծուն ու հերիք, կուրքի տեղ պաշտես քո որդուն, աղոթեք, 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 Աստծուն մա ինձ տուր, ինձ տուր, դա կուրքը դար է քո կյանքում, բաց թող, հենց հիմա, ապաշխարի, բաց թող քո որդուն, կուրքի պես ման ես տալի, ու վիճակ ավելի ավատանում, քան թե լավանում, որտև դու կուրք ես դարձրել քո կյանքում, ապաշխարի, ու կտեսնես Աստված, ոնց ա վերականգնում ու բուժում, բարքես Տեր ջան, բարքես, իմ Իսուս, ամբողջ բարքը քեզ, հպվիր Տեր ջան, հպվիր այդ սրտերին, հպվիր, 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 Տեր ջան, թող քո ներկայությունը բուժի, քո ներկայությունը թող բուժի ամեն մեկին, ով որ այստեղ է, ով որ հետո կլինի, գնայի, վերցնի բժշկություն իր հոգի մարմին շունչ, ես տեսնում եմ ընտանիքը շատ ուշեղ, բերի տակ կա, բանկի հետ լուրջ պրոբլեմներ ունեք, լուրջ, արդեն բանը բանից անցել է, վերաղոթում եմ, քո գերբնական որոշումը, լուծումը գա այս տան վրա, դուք անպույտության պատճառով եք այդ վիճակում եկել, հասե, Տեր ողորմա, մի դուր բաց, մի լուծում դուր Տեր, խնդրում եմ, թող չկորի այդ ընտանիքը, թող չկործնի են ինչ որ ունի, մի հատ այս լույսը, թող շողա իրանց վրա դուրս գա, դժվարություն եք ունենալու, բայց դուրս կգաք, ու ամբողջ բարքը Աստծուն պիտի տաք, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, Հայր Աստված, շնորհակալություն քո սիրո, քո ներկայության, քո միության, Տեր, ինքան հագեցած եմ քո ներկայությունով, ամբողջ բարքը քեզ եմ տալի, դիպչիր, դիպչիր, թող բուժվեն են կոտրված սրտերը, թող ապակինվեն, թող այցելվեն, քո կողմից Տեր, վերցրու քո բժշկությունը, վերցրու, ես կապում եմ մենակության հոգին, մը մեկը կա, քո չորս բոլորը շատ մարդ կան, բայց դու մենակության հոգով բռնված ես, Հիսուսի անունով, ասատա գրվիր հենց հիմա, մենակության հոգուց, Հիսուս Քրիստոսի անունով, սա ես հրաժարվում եմ դրանից, որտև դու դա որպես զենք ես օգտագործել, ժամանակը եղել, քեզ պետք է ապաշխարել, բաց թող,
քից Հիսուսի խաչի վրա, թողկա բժշկություն, վերականգնում, Տեր Հիսուս, ամբողջ բարքը քեզ ենք տալի, տիրաղութում ենք մեր Հայաստանի համար, օրհնում ենք մեր ժողովրդին, օրհնում ենք մեր կառավարությունը, օրհնելով օրհնում ենք, խորագիտություն տուր մեր կառավարությանը, ոչ այս հեշ ժամանակները, որ ապրում ա մեր երկիրը, կարողանա ոչ թե դուրս գալ, այլ հաղթանակով շարժվի առաջ, խորագիտություն ծածկում եմ իմ ազգին, Հիսուս Քրիստոսի անվան տակ, ամեն մեկին, այն մարդկանց էլ, որ չարության մեջ են լցված, չարություն են անում, ների, ողորմա, խոսա ամեն մեկի սրտում, Տեր ջան, աղոթում եմ, որ ոչ մեկին չկործնենք, Հիսուս Քրիստոսի անով բարձրացնում եմ կրակից պատեր, մեր ազգի չորս բոլոր կողմերը, պահպանիր, որ մեր ազգը ապաշխարություն ապրի, արդնություն ապրի, Հիսուս Քրիստոսի անով ազատագրում, բժշկություն, օրհնելով օրհնում եմ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամբողջ բարք Հիսուսին, բարդուր Հիսուսին, գրի բարք Հիսուսին, ինքը արժանա բարքի, իմ օրհնված ժողովուրդ, ամեն, ժողովուրդ ջան, սիրում եմ ձեզ, օրհնում եմ բոլորին, բարք Աստծո, գնում ենք բարքից բարք Տեր Հիսուսով, շնորհակալություն ձեր բոլորի աղոթների համար, որ աղոթում եք մեր ծառայության համար, շնորհակալություն բոլորիդ ֆինանսական մասնակցության համար, որ կանգնած եք մեզ հետ մեր միսիայի մեջ, մեր ծառայության մեջ, որ դնում եք ձեր լոման Հիսուս Քրիստոսյանը, օրհնելով օրհնում եմ, որ ազրապատկի ձեր կյանքում, թող Տերը բարավորվի ձեր ամեն գործի մեջ, ժողովուրդ ջան, օրհնված գիշեր, կտեսնում ենք մյուս շաբաթ։